Շարունակվում է սերը եթե չիմ օրանում հեռուստա սերիալը։ Սաթիկի ծրագրած պլանը, այն որ Ռուզանը իբրև թե հղի է Արեգից, որն էր պետք է որ հիմք հանդիսանա, որպեսզի Սեդան այլևս չհանդիպի Արեգի հետ, դժվար թե երկար կյանք ունենա։ Այդ սուտը կբացահայտվի և ամենայն հավանականությամբ այդ սուտը բացահայտողը կլինի Սոնան։ Սակայն չի բացառում, որ ինչ-որ կարճատև կտրվածքով կրկին տեսնենք այնպիսի զարգացումներ, ինչի արդյունքում կարճ ժամանակով Սեդան և Սեմը կրկին միավորվեն, բայց դա քիչ հավանական է։ Դե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամեն իմանալու համար։